bana. Hima Alvinan uzuma, voch te oranjeriai tsaghi kachatsnel, dashtai tsaghi kachatsni, vor ajuma vorpes etpisin, vor vor ka eva. Eli funkcia uni, bayt ra funkcian bolorovin tarbera ait hatuk hatuk khnamk drvats kam eva yes etpes em haskatsel Alvinan. Da ughaki tsayranvatsvats tesakel da, vor irakanum hamaria ban ch pokhum, inchpes tsankatsats tsayrarerutyun, vor շատ քիչ օպտիմալ էֆեկտ ունի։ Այդ իր ասածը տենց է գանա։ Ուղղակի ես ուրիշ բան կուզենա այստեղ այս խմբի հետ կապված ասել, որ այստեղ մենք լսում ենք Ալվինային, Ալվինայի տեսակետը, ոչ մի կոլեկտիվ աշխատանքի նշույլ, այլ ես առաջարկում եմ երրորդ միատեղացի, ուղղակի խմբի աշխատանքի ինչ այլ եւ ասել եք գնալու ենք բավա մեր անելիքները ու գնալ գալուց մենք անտակ պատուանից դեպքս մենք շատ լիք խոսալու մեջ ու անկեղծ ասած ինձ թվում էր հա այսինքն նման միտք ինքը շատ հետաքրքիր ավ պրինցիպին ու շատ քննարկելի բայց ինձ թվում էր որ դուք այս թուրքը որ վերեց կեորքը ինձ թվաց ինքը երկու էջանի ինչ որ հետաքրքիր միացած ձևակերպում հա որը հիմա մենք նստելու ենք այսպես կետ տարկես չէ, գիտես, ինձ ուղղակի հետաքրքիր է, այս պահն էլ է հետաքրքիր։ Դուք ինչ խոսակցության միջոցով եկաք այս գաղափարին։ Ու մեկ էլ զուտ դուրս եք գալիս պայմանականություններից զբոսնելու։ Այդ զբոսանքը ձեր, ասենք, արվեստի մեջ ո՞նց է բանը։ Շատ դուրս խոսակցություն ունեցաք ու ինչից ասել չխոսեցիք իրականում, ու միակ միտքը, որի շուրջ բոլորս այսպես համաձայնվեցինք, համախմբեցինք, դա այս միտքն էր, ու շատ սպոնտան ուղղակի ու բոլորով սենց համաձայնվեցինք այս մտքերը։ Շատ-շատ բաներից խոսելով մենք հասկացանք իրականում, որ խոսել ես ամեն մասին, մեծ հաշվով չի կարող